Հիմա ժողովուրդ ջան, եկեք հասկանանք, այս ինչ թեմա է, քյարքի թեման։ Շատ պարզ բան է ասվում։ Ասվում է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է։ Եվ այս թվաբանության մեջ չեն մտնում, մեր էքսկլավը մտնում է, Ադրբեջանի անկլավները չեն մտնում, չեն մտնում։ Եվ դրանք արտահայտված են այն քարտեզներով, որոնք արտահայտում է 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի իրավիճակը։ Հիմա ասել, որ չէ, տենց չի, նշանակում է ասել, որ Հայաստանի ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 քառակուսի կիլոմետր չի։ Սա նշանակում է պատերազմ հայտարարել։ Եվ պատերազմի կուսակցությունը դրանով է արտահայտվում։ Ես ասում եմ ինչի, եւ ես կռահում էի իրանց թելած թելից։ Ես ինչի եմ արել այդ արտահայտություն, ինչի եմ ասել քյարքի, որ էսկալացիայի բոլոր հնարավորությունները բացառեմ, բոլոր։ Հիմա չկա այլևս որևէ կետ, որի շուրջ հնարավոր է էսկալացիա անել, պրովոկացիա անել եւ քարուքանդ անել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղությունը։ Էլի եմ ասում, ոնց ինչ սցենարով կլուծվի, այդ բոլորովին ուրիշ հարց է, որովհետեւ այն պրոբլեմները մենք մեր պրոբլեմներն ենք տենում, նույն պրոբլեմներն էլ Ադրբեջանն ունի։ Եվ ես ասում եմ, մենք պետք է նայենք, մենք իրար համար պրոբլեմ ենք ստեղծում, թե լուծում ենք պրոբլեմները։ Եվ այս հարցի շուրջ պետք է նյարդը զրոյացնել։ Երբ որ զրոյացվեց, բոլոր հարցերը կլուծվեն լավագույն ձևով։ Բայց իրանք չեն ուզում հարցերը լուծվեն լավագույն ձևով, որովհետև իրանք եկել են շղթաները Հայաստանի ոտին կապելու։ Իսկ որպեսզի իրանց ուզածը գիտեք ինչ է։ Իրանց ուզածն է, որ ՀԱՊԿ-ի խաղապահները մտնեն Հայաստանի Հանրապետություն։ Իրանց միակ առաքելությունը, բոլոր նարատիվները, իրանք մի, ես էլ եմ ասում, ես չգիտեմ ներկաներից ով է գիտակցում դա, ով չի, իրանք ունեն շատ կոնկրետ առաքելություն։ ՀԱՊԿ-ի խաղապահները մտնեն Հայաստանի Հանրապետություն։ Ես ձեզ հիասթափեցնում եմ, ՀԱՊԿ-ի խաղապահները չեն մտնելու Հայաստանի Հանրապետություն։ Եվ ընդհանրապես խաղապահ չի մտնելու Հայաստանի Հանրապետություն, որովհետև խաղաղությունը հաստատված է եւ խաղապահը ժողովուրդն է, այո, այդ թվում։ Այո, Հայաստանի ժողովուրդն է եւ Ադրբեջանի ժողովուրդն է ամենահուսալի խաղաղապահը։ Եվ որևէ օտար խաղաղապահ Հայաստանի տարածք չի մտնելու։ Եվ սա է չորրորդ հանրապետությունը։ Չորրորդ հանրապետությունը սրանով է տարբերվում։ Չորրորդ հանրապետությունը չի գնում տարբեր բևեռներում աշխարհաքաղաքական իր գոյության իրավունքը մուրում։ Չորրորդ հանրապետությունը ամենօրյա աշխատանքով իր ապրելու, զարգանալու, լինելու իրավունքը վաստակում է։ Ասում են, Սփյուռքի հետ հարաբերություններում խզում ենք առաջացնում։ Այո, մենք ասել ենք, որ Սփյուռքի հետ են հարաբերությունները եւ որ Հայաստանը second hand շոր ուղարկելու տեղը այդ հարաբերությունը ոչ միայն չկա։ Ես արգելել եմ, ասել եմ, հանկարծ որևէ պետական մարմին օգտագործած շոր, կոշիկ, չգիտեմ, ավտո կընդունի, այդ պետական մարմնի եւ իր վերադաս ամբողջ համակարգը ինձ հետ գործ ունի, բոլորին աշխատանքից ազատել։ Այո, եղել է դեպքեր, եկել են մաքսատանը ամիսներ, կարող է մինչեւ հիմա կան։ Second hand լիքը կոշիկ, շոր, բան եւ այլն եւ այլն։ Հայաստան Սփյուռք հարաբերությունների մեր պատկերացումը Firebird-ն է։ Ուրիշ հարաբերություն չի լինելու։ Սփյուռքը չի կարա լինի Հայաստանի մենթոր։ Այդ բանն անցել է, գիտեք, վայ, գիտես էս ինչ է։ Սա բան է, սնիկերս է։ Գիտես, ես ինձ հետ տենց դեպք եղել է։ Հա, լուրջ եմ ասում, Հայաստանից պատվիրակություն էր գնացել, բան էր։ Ես նստած մեկ էլ հերթով բան էին ասում, գիտես էս ինչ է։ Ասում ենք, հա, ասենք, էսի պանիր է, էս, ասենք, ոնց որ բան ենք մենք։ Այսինքն, հա, պարզ է, որ մենք շատ ճգնաժամի մեջ ենք եղել, դժվար իրավիճակ, տարիներով կարտոշկա ենք կերել, բայց ժողովուրդ ջան, այդ Հայաստանը վաղուց հաղթահարված է։ Այսօրվա Հայաստանը տեխնոլոգիաների Հայաստանն է։ Բայց Սփյուռքի հետ հարաբերությունները մարդկանց հրավիրում ենք աշխատանքի, մարդկանց հրավիրում ենք աշխատանքի։ Սփյուռքի հետ հարաբերությունները այսօր 2 տարի Հայաստանում ներգաղթ է սկսվել։ Ինչի դժգոհ եք դրանից։ Մարդկանց հրավիրում ենք աշխատանքի եւ այդ թվում դրսում, դրսից մարդկանց հրավիրում ենք աշխատանքի, այդ թվում բարձր պաշտոնների նշանակում, մեկ էլ ասում են, վայ, հələ տեսեք այն բառը ոնց ասեց, վայ, անգլերեն ասեց այդ բառը։ Սփյուռքի պաշտպանները հարձակվում են բաներով, տոննաներով, ֆեյքերով եւ ոչ ֆեյքերով։ Էսա Սփյուռքի հետ բանը, հարաբերությունների մասին ձեր պատկերացումը։ Պարոն Ղազարյան, եւս մեկ կոմենտ տեղից եւ ես ավելի խիստ նախազգուշացում կտամ ձեզ, զսպեք ձեզ։ Հա, թող խոսա է։ Ձեզ հեշտ է, պարոն վարչապետ, ամիսի մեկ գալիս գնում եք, ամեն օր հետ եք։ Ինչ մոռացա ասեմ։ Հա։ Լավ, պարոն Սիմիդյան, լավ, դե հիմա։ Հանգստացեք, հարգելի գործընկերներ։ Պարոն Սիմիդյան, հանգիստ։ Լավ, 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 մի թողեք, որ խոսամ, պարոն Ռուբինյան, կներեք, ես սխալվեցի, խիստ եղեք։ Լավ, հարգելի գործընկերներ, խոսացինք, քննարկեցինք եւ ըստ էության ասեցի այն, ինչ որ ուզում էի ասել։ Գիտեք, պատմության մասին այդ բանը, պատմության ստալինյան դիտանկյունը հենց դրա համար է։ Այդ ամեն ինչը, այդ որ տենց ասում եք, ասում են պետք չի անվերապահորեն վստահել, բայց ո՞վ է անվերապահորեն վստահել։ Ասում են ոչ մեկին պետք չի անվերապահորեն վստահել, ոչ մեկին։ Բայց դուք ասում եք, չէ, մի տեղ կա, որ պետք է անվերապահորեն վստահել, մյուսներին անվերապահորեն չվստահել։ Մենք ասում ենք, չէ, ոչ մեկին պետք չի անվերապահորեն վստահել։ Կամ այս պատմությունը, որ ասում են պատմությունը սենց է, պատմությունը սենց է, պատմությունը սենց է, եւ ինչ կապ ունի այդ պատմությունը այս պատմության հետ։ Իսկ կապը հետեւյալն է, մենք այսօր պետություն ենք եւ պետքա պահենք մեզ պետության նման, որովհետեւ պետությունը ուրիշ բան է, ասենք այդ ինչպես ընդ որում ամենայն հարգանքով դրանք տարբեր կարգավիճակներ են, ամեն կարգավիճակ ունի իր բանը։ Ինչպես ազգային ժողովի պատգամավոր լինել եւ չլինել, կամ ուսուցիչ լինել կամ ոչ ուսուցիչ, դա որոշակի պահվածքի կոդ ունի, որոշակի էթիկա ունի։ Ասում են խես այս անունը, խես ասում սենց եւ հա, ինչ են ասում։ Արարատ գյուղին ասում են դավալու, մեզ ասում են սրանք Արարատը ուրանում են։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Արարատ գյուղին ասում են դավալու, երազում են Արարատ սարի մասին, մեզ ասում են Արարատը ուրանում են։ Հիմա ո՞վ է ուրանում։ Ո՞վ է ուրանում։ Նրանք ուրանում են Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ասում եմ, անկախության հռչակագիրը Հայաստանի Հանրապետությունը ուրանալու մասին է, որ Հայաստանի Հանրապետություն անկախ պետություն պետքա չլինի։ 4 տարի, 5 տարի ուղերձներով մանրամասն հրապարակել եմ, գրել եմ դրա մասին։ Այո, այս տարի ուղերձ չեմ արել, որովհետև այլևս ասելու բան չունեմ այդ թեմայով։ Ինչ ասել եմ, ամբողջը ասված է, ինչ պետք էր ասել, ամբողջը ասված է։ Ոչ մի նոր բան չունեմ ասելու։ Եվ հետևաբար, այո, մենք այսօր հենց հիմա, հենց այս օրերին իրականացրել ենք եւ հույս ունեմ այսօր ձեր քվեարկությամբ դե յուրե կհաստատենք մի պատմական իրողություն։ Չորրորդ հանրապետությունը հաստատված է։ Փառք նահատակներին եւ կեցցե չորրորդ հանրապետություն։